Թույլ տվեք ներկայացնել որոշակի մանրամասներ սահմանադրական դատարանի սեպտեմբերի 4-ի 14-76 որոշման վերաբերյալ։ Մայիսի 29-ին Ռոբերտ Քոչարյանի կողմից ներկայացվել էր դիմում սահմանադրական դատարան։ Եվ որպես դիմումի հիմքերից մեկը արձանագրվել էր այն, որ 35-րդ հոդվածը եւ 135-րդ հոդվածը գործառութային անձեռմխելիության ոշտված անձի նկատմամբ չեն նախատեսում այն անհրաժեշտ ընթացակարգերը, կառուցակարգերը, երաշխիքները, որ քրեական հետապնդումը լինի իրավաչափ։ Հաշվի առեք մեկ հանգամանք։ Ի վերջո անձնական ազատության սահմանափակումը 27-րդ հոդվածի ուժով Հայաստանի Հանրապետության սահմանադրության ոչ միայն նախատեսում է հիմքերը, որոնք պետք է լինեն, որ կալանավորումը կիրառվի, այլ նաև սահմանադիրը ուղղակիորեն նախատեսել է օրենքով սահմանված կարգի շրջանակներում այդ հիմքերի իրացումը։ Հարգելի դատարան, կարծես թե ակնհայտ էր այն հարցադրումը, որը մենք բարձրացնում ենք սահմանադրական դատարանի առջև։ Այդ ակնհայտությունը նաև արձանագրվել էր նոյեմբերի 15-ի վճռաբեկ դատարանի որոշման հատուկ կարծիքով Սերժիկ Ավետիսյանի կողմից, որի վերջո գործառութային անձեռմխելիության ոշտված անձը չունի որևէ իրավական կանխատեսելիություն իր նկատմամբ իրականացվող քրեական հետապնդման նկատմամբ, չունի որևէ արդար դատաքննության երաշխիք այդ մասով, եւ ամենակարևորը, թեև ոշտված լինելով սահմանադրության 140-րդ հոդվածի ուժով հատուկ պաշտպանությամբ, իդե պետք է նկատել, որ այդպիսի հատուկ պաշտպանությամբ ոշտված չեն շատ պաշտոնատար անձինք։ Հենց նույն սահմանադրական դատարանը արձանագրել է, որ խոսքը վերաբերում է պաշտոնաթող նախագահի, պատգամավորի, դատավորի եւ մարդու իրավունքների պաշտպանի մասին։ Այսինքն այս սուբյեկտները հենց սահմանադրի կամքով հատուկ պաշտպանություն ստանձնած եւ երաշխավորված անձին։ Եվ այդ պարագայում, ինչպես նշեց նաեւ գործընկերս, սահմանադրական դատարանը 35-րդ հոդվածը հակասահմանադրական ճանաչելով այնքանով, որ որևէ երաշխիք նման կարգավիճակով անձանց համար նախատեսված չէ, հակասող է դիտարկել 27-րդ հոդվածի առաջին մասի 4-րդ կետին, չծանրաբեռնելով զուտ այս թվային տեխնիկական հարցերով, պարզապես, եթե մատչելի ձևակերպենք, դա անձի չկալանավորվելու իրավունքն է։ Մի պարզ պատճառով, հարգելի դատարան, ինչպես կարելի է որոշել, գործառութային անձեռմխելիության շրջանակում է գործել անձը, թե ոչ։ Այս հարցադրումը, եթե նույնիսկ թվա թե պարզ հարցադրում է, չի կարող լինել պարզ, քանի որ օրենսդիրը չի նախատեսել այդ մեխանիզմները։ Սահմանադրական դատարանը նույնիսկ իր որոշմամբ ուղղակիորեն արձանագրեց, որ ինքը սահմանադիրը այդ հարցին լուծում չի տվել, որևէ մարմնի նման լիազորությամբ չի ուշտել, եւ հետեւաբար օրենսդիրը պետք է կայլի ասել այդ պարտավորությունը ստանձներ։ Ես մոտավորապես ենթադրում եմ նաեւ հարգարժան դատախազության ներկայացուցիչները ինչպիսի հակափաստարկ պետք է բերեն որոշման վերաբերյալ, քանի որ նաեւ հրապարակայնորեն հայտարարությամբ էին հանդես եկել արգելի դատարան։ Սահմանադրական դատարան իր որոշման մեջ, վերլուծելով այն, որ այսպիսի իրավիճակ է, սահմանադրությունը չի նախատեսել որևէ երաշխիք, եւ նաեւ նշում է, հետեւաբար տրամաբանությունը քրեական հետապնդման նման անձանց նկատմամբ պետք է լինի ընդհանուր կարգով քրեական դատավարության։ Այդ մասը ի դեպ, հարգելի դատարան, հենց հիմքն էր հանդիսացել, կարծես թե, դատախազության հայտարարության։ Բայց մեկ հանգամանք հաշվի չի առնվում, կարծես թե, որ հենց այդ հիպոթեզից հետո, հենց ինքը սահմանադրական դատարանը 4.4.20-րդ էջում, եթե որոշում առկա է, կարող են ուսումնասիրել, հստակորեն նախատեսում է հետևյալ նախադասությունը. պաշտոնաթող Հանրապետության նախագահի գործառութային անձեռմխելիությանը վերաբերող սահմանադրական դրույթների առանձնահատկությունները օրենսգրքում կենսագործված չեն, հանգեցնելով տարբեր դատարանների կողմից դրա տարաբնույթ մեկնաբանության։ Հարգելի դատարան, ես ինքս 10-ից ավել սահմանադրական դատարանի որոշումների ներկայացությունն եմ իրականացրել, հեղինակել եմ եւ որոշակի փորձ ունեմ սահմանադրական արդարադատության։ Հարց կարող է առաջանալ, որ դեպքում է օրենսդրական բացը ամրագրվում սահմանադրական դատարանի կողմից։ Չէ՞ որ կարծես թե առաջին տպավորությունը, որ կարող է առաջանալ, որ օրենսդրական բացը երևի թե ազգային ժողովի գործառույթի իրականացման խնդիր է։ Եվ ճիշտ է այդ միտքը։ Բայց մեկ բացառություն կա այդ ընդհանուր կանոնից։ Եթե օրենքի բացը անգեցնում է իրավունքի խախտման, իրավունքի բացը, ինչ հենց տվյալ դեպքն է, այսինքն տվյալ դեպքում որևէ իրավական երաշխիք գործառութային անձեռմխելիության ոշտված անձի համար
կարելի ասել պաշտպանվելու նման գործողությունից սկսած մեղադրանք առաջադրելու փուլից առկա չէ։ Առկա չէ այն մեխանիզմը, ինչպես է որոշվում կարգավիճակից բխող է թե ոչ։ Եվ եթե դատախազության ներկայացուցիչները պնդում անեն առ այն, որ որոշակի մեխանիզմով իրենք փորձել են հաղթահարել այդ հարցը։ Հարգելի դատարան, արդյոք դատախազության ներկայացուցիչները կարող էին տեղյակ լինել, որ 140-րդ հոդվածը սահմանադրության, երբ նշում է կարգավիճակից բխող գործողությունների համար քրեական հետապնդման ենթակա, չէ՞, այլ կերպ ասած անձեռմխելի է, որ դա վերաբերում է և կարգավիճակին, և գործունեությանը։ Կարծես թե հնարավոր չէր դա կանխատեսել, քանի որ դա հենց սահմանադրական դատարանը սեպտեմբերի 4-ին արձանագրեց։ Նաև արձանագրեց, որ տարաբնույթ մեկնաբանությունները դատարանների չեն հաղթահարել օրենսդրական բացը։ Սա մյուս բանաձևն է, հարգելի դատարան, եթե օրենսդրական բացը հաղթահարվում է իրավակիրառական պրակտիկայում, ուրեմն այն հակասահմանադրական չէ։ Եթե այն հակասահմանադրական է, ուրեմն իրավակիրառողը չի կարողացել դա հաղթահարել, ինչը կարծում եմ առավել քան տրամաբանական է այս դեպքում։ Մեկ այլ հանգամանք, որը երևի թե կրկին կարող է արձանագրվել, որ սահմանադրական դատարանը ի վերջո անդրադարձել է քրեական հետապնդումը բացառող հանգամանքներին, այլ կերպ ասած քրեական գործը կարճելու, հետապնդումը դադարեցնելու հարցադրումներին, որը իրենից չի ենթադրում խափանման միջոցի արդի քննարկում։ Ես այդ ժամանակ, եթե նման պնդում ներկայացվի, հուսով եմ իսկապես նաև ուսումնասիրված կլինի սահմանադրական դատարանի մեկ այլ որոշում, 1453 որոշումը, որը ի դեպ 1476-ով հենց առաջին էջերին սահմանադրական դատարանը հղում տվել է այդ որոշմանը, ասելով, որ պնդումները վերաբերելի են նաև սույն գործին։ Բայց ինչն է ավելի հետաքրքիր, հարգելի դատարան, բարձր դատարանը ըստ էության իր այդ որոշմամբ հղում է տվել Վճռաբեկ դատարանի որոշմանը, որով ինչ էր նախատեսվել, որ անձի ազատությունը սահմանափակելիս, կալանավորումը կիրառելիս, դատարանի պարտականությունն է նայել արդյոք 35-րդ հոդվածով հանգամանքները բացառված են, թե ոչ։ Իսկ այս դեպքում ինչպես կարող էր դատարանը դա անել, երբ 3-րդ հոդվածում կա հակասահմանադրական օրենսդրական բաց։ Եվ հենց Վճռաբեկ դատարանը իր ԵԿԴ 050306-06-10 գործով ինչ է արձանագրել։ Անձի ազատությունը սահմանափակելը կհամարվի օրինական և հիմնավորված միայն կալանավորման հիմքերի և այլ պայմանների միաժամանակի առկայության և քրեական վարույթը բացառող հանգամանքների բացակայության դեպքում։ Եվ ի դեպ ես, հարգելի դատարան, այս առումով սահմանադրական դատարանի որոշման լույսի ներքո պետք է նշեմ, որ ըստ էության դատախազությունը, դատարանները պարտականությունը չունեին ուսումնասիրելու 35-րդ հոդվածը։ Ինչու՞, որտեղ չկար դա 35-րդ հոդվածում։ Հենց դրանում է օրենսդրական բացի նման աստիճանի հակասահմանադրական բնույթը։ Եվ ես նաև մեկ ուղակի մեջ բերում եմ ստիպված անել սահմանադրական դատարանի որոշումից, ուշադրություն հրավիրելով դրան։ Գործառութային անձեռմխելիության առնչությամբ կալանքը որպես խափանման միջոց ընտրելու շրջանակներում իրավասում արմինը պետք է կրի նաև մեղադրանքի իրավաչափությունը հիմնավորելու հավելյալ պարտականություն, որը բնականաբար 1 տարի 2 ամիս գրեթե այսքան ժամանակահատվածում չի կրել մեղադրանքի կողմը, որտև կրկին չի էլ ունեցել։ Եվ շարունակելով, մինչդեռ դրա օրենսդրական չամրագրվածությունը ներազդում է գործառութային անձեռմխելիության ոշտված անձանց, ներառյալ պաշտոնաթող հանրապետության նախագահի անձնական ազատության, ինչպես նաև արդար դատաքնության հիմնական իրավունքի վրա։ Սայդեր 4.4 կետն է որոշման 20-րդ էջ։ Եվ հարգելի դատարան, նաև ես նկատել էի որոշ մասնագետների կողմից մի թեզ շրջանառվում, որ այս որոշումը վերաբերելի չէ խափանման միջոցին, այս որոշումը վերաբերելի չէ կալանավորմանը։ Հարգելի դատարան, ես որոշումները ուսումնասիրելուց ցանկացած դատարանի, եւ առավել եւս հուսով եմ նաեւ մեղադրանքի կողմը այդպիսին, մանրամասնորեն եմ ուսումնասիրում։ Սահմանադրական դատարանի որոշման մեջ հղում է տրված նաեւ մարդու իրավունքների եվրոպական դատարանի նախադեպին, բայց ոչ թե պատահական նախադեպի, այլ կալանավորման իրավաչափության վերաբերյալ նախադեպի, որտեղ եվրոպական դատարանը նաև ուղղակիորեն արձանագրել է, եթե օրենքի որակը բավարար չէ, օրինակ օրենսդրական բացի պայմաններում, կալանավորումը իրավունքի խախտում է, կոնվենցիայի 5-րդ հոդվածի տեսանկյունից իրավունքի խախտում է։ Եվ հարգելի դատարան, ես ցանկանում եմ նաև սրանով հանդերձ հստակորեն արձանագրել, որ կարծում եմ ակնհայտ իրողություն է, որ գործառութային անձեռմխելիության ոշտված անձանց ընդհացակարգային, կառուցակարգային, պաշտպանության հնարավորություններ
մեր քրեական դատարարության օրենսգիրքը չի նախատեսել։ Ավաղ, սահմանադիրը ևս չի նախատեսել այդ երաշխիքները բավարար չափով։ Եվ այս որոշմամբ սահմանադրական դատարանը ըստ էության տվեց որոշ ելակետեր, որոնք կարող են ելակետային լինել ազգային ժողովի համար օրենսդրական քաղաքականության շրջանակներում։ Բայց մենք այսօր գտնվելով սույն հարգելի դատարանի առջև, ունենք այնպիսի իրավիճակ, որ բոլոր այդ օրենսդրական բացերի պարագայում առկա է կիրառված խափանման միջոց, առկա է կալանավորում, որը ինքնին ուղղակիորեն ենթադրում է սահմանադրության խախտում։ Եվ սրանով, հարգելի դատարան, ես խնդրում եմ ձեզ, միջնորդելով, վերացնել Ռոբերտ Քոչարյանի նկատմամբ ընտրված խափանման միջոց, կալանավորումը և առասարակ ցանկացած խափանման միջոց։ Իշահ իրավունքի գերակայության, ի բարորություն սահմանադրական դատարանի երաշխավորման և իրավունքի գերակայության մեկ անգամ ևս ընդգծելով։ Կարծում եմ, դա առավել ևս մեր դատական իշխանության պարտականությունն է։ Շնորհակալություն։